Ողջույն բոլորին։ Մինչ դուք կդիտեք Wildberries-ի պատվերների փաթեթավորումը, մի փոքր խոսամ այս հարթակից։ Նախ նրա մասին, որ միշտ չէ, որ Wildberries գրանցվելիս դուք կարող եք գերշահույթ ստանալ եւ լինել, այսպես ասած, շահող տվյալ հարթակում։ Տվյալ փաստի վրա կարող են ազդել շատ-շատ հանգամանքներ։ Առաջինը այն է, որ երկրից եք դուք առաքումներ կատարում։ Եթե Հայաստանից եք կատարում, այստեղ առաջանում է լոգիստիկայի խնդիր եւ ապրանքների ուշ հասնելու պատճառով կարող են շատ շատերը հրաժարվել տվյալ ապրանքից։ Երկրորդը այն է, որ պետք է ունենաք քանակություն, քանի որ Wildberries-ը ունի ալգորիթմ, որի դեպքում մեծ քանակություն ունենալու դեպքում ձեր ապրանքները միշտ առաջ է գցում դիտելիության շարքում։ Եվ եւս մեկ պատճառ, որ ազդում է վաճառքների վրա, դա մրցակցությունն է։ Որքան շատ ունեք մրցակիցներ տվյալ ապրանքի վաճառքի հարցում, այնքան քիչ են ձեր վաճառքները լինելու։ Եվ վերջում պատասխանեմ ձեր հարցին, թե ինչպես եմ ես հասկանում, որ QR-ը որ ապրանքին է համապատասխանում։ Երբ որ սկսում ենք ապրանքը հավաքել եւ տալիս ենք лист подбора, շտրիխ կոդը մեր անվանացանկում, որը որ գրված է, համապատասխանում է մեր QR կոդի ներքևի հատվածում գրված թվերին։